Լոռու մարզի Քարինչ համայնքն ունի 725 բնակիչ եւ 155 տնտեսություն։ Համայնքում խնդիրները քիչ չեն, ճանապարհներն անբարեկարգ են, կա թե խմելու թե ոռոգման ջրի սակավության խնդիր, թե ներքին թե արտաքին ցանցերը քիչ թե շատ բարվոք վիճակում են, ջուրն է քիչ։ Համայնքապետի խոսքով պատկան մարմինները տեղյակ են, իսկ լուծումները ինչքան էլ որ տարօրինակ է ուշանում են։ Գլուխային ճանապարհը չեն, ագին խնդիրներ կա, բնակիչները առաջ պլանջը դա է։ Երկրորդ հարցը ուզում եմ մոտ է եղանակային կլիմայի հետ կապված չոր եղանակներին, ասենք ջրի պակաս ենք ունենում ահագին, բայց այստեղ երկրորդ խնդիր կա մոտակա տարածքներում ջուր չունենք ավելացնելու, էլ ջրի քանակ ավելացնելու։ Համայնքը ունի մշակույթի տուն, 60-ական թվականներին կառուցված նախակրթարանն ունի նորոգման կարիք, Քարինջը գազաֆիկացված է, սակայն գյուղացին հնարավորություն չունի օգտվել բնական վառելիքից, նույնիսկ դպրոցի շենքը գազաֆիկացված չէ, առջևում ձմեռ է, իսկ թե եղանակի փոփոխությունը ինչպես կանրադառնա դասա պրոցեսի կանոնավոր ընթացքի վրա, դժվար չէ գուշակել։ Անի Հարությունյան, մոլորակ։